Երևանի օպերային թատրոնը վաղուց արդեն կադրեր է մատակարարում Եվրոպայի լավագույն թատերահարթակների համար։ Մի կողմից դա իհարկե վատ է, բայց մյուս կողմից դրա շնորհիվ են աշխարհում իմանում Հայաստանի հարուստ մշակույթի մասին։ Լիաննա Ալեքսանյան, օպերային երգչուհի, սոպրանո, Դյուսելդորֆի օպերային թատրոնի առաջատար մենակատար։ Ana, de ce sunt armatneriți, iarke? Ta cricire volte rație în serung. Mai dacă în cormăz galisen mușiți, garsiți, s-a bucșat informația ciunem, baiți isca hairacan armatnerez galisen surmalu zanghezuri. Արվեստի մարդիկ եղել են ընտանիքում։ Կարծում եմ բոլոր հայ ընտանիքներում երգում են, եւ իմս բացառություն չէ, տատիկս հորական, մայրս երգել է։ Բայց պրոֆեսիոնալ դա։ Ոչ, ոչ, իսկ մայրիկիս հայրը ուներ անսամբլ, ուներ Վրաստանում, Թիֆլիսում։ Չնայած որ ինքը քանդակագործ էր, սիրողական այդպեսի խումբեր, հա, այո, բայց հյուրախաղերով նաև գնում էին տարբեր քաղաքներ։ Դե Երևանում բոլոր մտավորականների ընտանիքում ընդունված էր խորհրդային տարիներին, որ երեխան անպայման պետք է դաշնամուր նվագել իմանա, դե բնականա դեզ մոտ էլ դրանից էր սկսվել, հա, ամեն ինչ։ Այո, չնայած հայրիկիս ցանկությունն էր, շատ մեծ ցանկությունը, որ ես կամ քույրս լինեինք, դառնայինք բժիշկ, բայց մեզանից ոչ ոք չընտրեց այդ ուղին, քույրս դարձավ տնտեսագետ, իսկ ես սկզբից սկսեցի դաշնամուրով, հետագայում արդեն, քանի որ մանկուց սիրել եմ բեմը, հետագայում ընտրեցի դասական արվեստը, օպերան, որը որ իհարկե հեշտ ճանապարհ չէր, բայց կարծում եմ հասա նպատակիս։ Լիաննա Ալեքսանյանը սկսել է օպերային արիաներ կատարել 16 տարեկանում, երբ սովորում էր Սպենզիարյանի անվան թատրոնին կից գործող ստուդիայում։ Նրա դեբյուտը Երևանի օպերայի ու բալետի պետական ակադեմիական թատրոնի բեմում կայացավ 2004-ին, երբ նա դեռ Կոմիտասի անվան կոնսերվատորիայի 4-րդ կուրսի ուսանողուհի էր։ Անուշի դերում հանդես եկած երիտասարդ երգչուհուն անմիջապես նկատեց թատրոնի գեղարվեստական ղեկավար Գեղամ Գրիգորյանը։ Կոնսերվատորիան ավարտելուց հետո Լիաննան վերապատրաստվելու հնարավորություն ունեցավ Միլանի Լասկալայում։ Դանտե Մացոլայի մաստերկլասներից հետո նրա սոպրանոն սկսել էր հնչել «Էլ ավելի ջինջ»։ Լիաննան փայլուն էր ներկայացրել իրեն բազմաթիվ հեղինակավոր երաժշտական մրցույթներում։ Նրան բարձր էին գնահատել Վիեննայի Բելվեդեր դղյակում անցկացվող Հանս Գաբորի մրցույթի ու ֆրանսիական Անժու նահանգում կայացած Օպերա դե Բուժե ամենամյա փառատոնի ժյուրիի անդամները։ Մեր հայրենակցուհին հաղթող էր ճանաչվել Տուլուզում կայացած օպերային երաժշտության մրցույթում։ Եղել է Դրեզդենի մրցույթի ֆինալիստ։ Այս հաջողությունները նրա առջև բացեցին եվրոպական թատրոնների դռները։ Գերմանական Deutsche Zeitung թերթը Լիաննայի մասին գրում է. Երգչուհին համարձակվում է կատարել ձայնալարերի համար ամենավտանգավոր օպերային պարտիաները։ Նա հաղթահարում է խնդիրները Երևանում ստացած երաժշտական կրթության շնորհիվ։ Հոդվացի հեղինակը նշում է, որ Լիաննա Ալեքսանյանը այսօր Գերմանիայի լավագույն օպերային երգչուհիներից մեկն է։ Yeah.
Քանի տարեկան էիք, երբ նկատեցին ծնողները, որ ձեր ձայնը ապագա ձեզ կարող է ապահովել? Հնարավոր չէ կանխագուշակել, բայց որ երգել եմ մոտ 2 տարեկանից, երգել եմ ջազ, փոփ, երաժշտություն, իսկ դասականին ուղակի ցանկությունս էր 14-15 տարեկանում մշակել ձայնս, որովհետև ինքս երգելով հասկանում էի, թե որտեղ է իմ սահմանը ձայնային։ Իհարկե նպատակս չէր օպերային երգչուհի լինելը, ուղղակի մասնագետը Սերգեյ Դանելյանը, որը որ նաև մեր շատ սիրելի Գեղամ Գրիգորյանի պրոֆեսորն է եղել, ինձ ասեց, աղջիկ ջան, դուք ունեք դասական օպերային ձայն, ինչու եք գնում փոփ երաժշտության։ Իսկ սկզբանե դուք ձեզ փոփ երաժիշտ էիք։ Այո, ես իմ ցանկությունս ջազն էր, շատ էի սիրում։ Հետագայում արդեն սիրահարվեցի ուղղակի օպերային երգեցողությանը եւ շարունակեցի։ Լյանա, ինձ միշտ շատ հետաքրքիր է լինում օպերային երաժիշտների հետ խոսել, երբ իրենք պատմում են իրենց ձայնի մշակման տպավորությունը, որ ինչ-որ կոնստրուկտորի պես ինչ-որ հավաքում են և ձայնը հնարավոր է վերակառուցել, քանդել նորից սարքել, հավատը չի գալի, իսկապես այդպես է։ Քանդել նորից սարքելը մի քիչ կարծում եմ դժվար process է, կարելի ասել անհնարին, բայց կառուցել իրոք անհրաժեշտ է և ճիշտ կառուցել, ունենալ ճիշտ մասնագետ և չնայած կարող ես ունենալ հոյակապ պրոֆեսոր, բայց ամենալավ գուցե և ամենալավ ուսուցիչը քեզ համար դու ես, ինքդ ես։ Գիտեք, երբ գեղանկարիչը պեյզաժ նկարելուց հետո պորտրետ է նկարում, դա շատ բնական է, բայց երբ մարդը բաս է երգում, իսկ հետո որոշում է, որ պետք է երգի բարիտոն, դա ինձ համար անհասկանալի է։ Այդ դուք ոնց եք ստացել ձեր ուզած ձայնը, դա իսկապես հնարավոր է անել ստանալ արհեստական ձևերով։ Կարծում եմ յուրաքանչյուր լավ արվեստագետ պետք է կարողանա ճիշտ սխալ չհասկանակ բառս, արտահայտությունս գողանալ։ Այսինքն ճիշտ լավ բարձր արվեստից, բարձր արվեստագետներից, լավ երաժիշտներից վերցնել այն, ինչ անհրաժեշտ է քեզ համար և յուրացնել, սարքել դա քոնը։ Ինչը վերաբերվում է բասից բարիտոն, գուցե ժամանակի ընթացքում ձայնը ավելի թավ է եղել, հետո հետագայում բարձրացել է, որովհետև գոյություն ունի ամեն տարիքի հետ ինչ-որ փոփոխություններ, քանի որ մեր ձայնալարերը, մեր ինստրումենտը հենց մենք ինքներս ենք։ Նաև օպերային երաժշտի համար տաղանդից իհարկե բացի պետք է հետևողականություն, պետք է ֆիզիկական նաև պատրաստվածություն, այո, եթե տոկոսային հարաբերակցությամբ ասեմ, որ տոկոսն է, որ պարտադիր պետք է լինի տաղանդը, իսկ մնացածը որը հնարավոր է կոմպենսացնել հետևողականությամբ։ Գուցե 50-50, որովհետև իմ դեպքում էլ, այո, որովհետև շատ գեղեցիկ ձայներ կան ի վերուս տրված, բայց շատ կարևոր է, որ ինքդ շատ անսահման շատ աշխատես քո ամեն ինչիդ վրա, ոչ միայն ձայնիդ, նիստուկացիդ, բեմի քայլվածքիդ, ամեն ինչիդ վրա։ Այս մեր մասնագիտության մեջ կանգ առնելը ամենամեծ սխալներից է։ Մարդ պետք է անընդհատ կատարելագործվի, որին իհարկե անհնար է հասնել, բայց փորձում ենք։ Եվս մի կարևոր, հա, հանգամանք, պատմությունը շատ դեպքեր գիտի, երբ շատ տաղանդավոր և լավ վոկալ բազա ունեցող արտիստը այն ամենանիվ չունի հանդիսատես, քանի որ նա լավ երգիչ է, բայց լավ արտիստ չի։ Այսինքն մարդ կարող է լինել իսկապես լավ երգիչ, բայց դերասանական տաղանդ չունենալ, հա։ Խնդիրը նրանում է, որ 21-րդ դարում մեզ այնքան ինֆորմացիա է հասնում, ամեն ոլորտում շատ ենք զարգացել, շատ ենք առաջ գնացել, ինչ անել, որպեսի դասականը պահպանենք, դրա որոշ լուծումները գտնում է իհարկե գերմանական
թատրոնների, ասենք, բեմադրությունները կամ եվրոպական, որոնք շատ մոդեռն են եւ պահանջում են շատ ժամանակ դերասանական մեծ վարպետություն։ Ուրեմն վերադառնանք ձեր կարիերային։ Ձեզ Գեղամ Գրիգորյանն էր դեռ նկատել Երևանի բեմում, իսկ ինչպես դրսի երաժշտական այդ գործակալները, պրոդյուսերները ձեր վրա ուշադրություն դարձրեցին, ինչպես կարողացաք Եվրոպա դուրս գալ։ Առաջին հնարավորությունը ստացա, երբ 2004 թվականին լսումներ էին կատարվում, առաջին դեպքներ Կովկասի տարածքում, Հանս Գաբոր Բելվեդերի անվան մրցույթի համար։ Ինձ լսեցին և հրավիրեցին, արդեն դա նախապատրաստական փուլն էր, իսկ առաջին փուլը իհարկե տեղի ունեցավ արդեն Վիեննայում։ Իհարկե դժվար էր այդ բարիերները հաղթարել, բայց փառք Աստծո գնացի, դուրս եկա ֆինալ և այնուհետ ստացա մի քանի առաջարկ Եվրոպայում երգելու։ Հետո 2006 թվականին, որ արդեն մեկնում էի հյուրախաղերի և վերադառնում էի, մի անգամ գնացի ու մի օպերային թատրոնի տնորեն մոտեցավ ինձ, Տրավիատա էի երգել ներկայացումից հետո, ասեց, գիտեք, դուք երգում եք Հյուսիսային Գերմանիայում և ձեզ ոտնկայս ծափահարում են։ Եկեք մնացեք մեր թատրոնում, մենք ուզում ենք, որ դուք մեր մենակատարուհին լինեք։ Եվ իհարկե 2004 թվականին, 2005 դեռ փոքր էի շատ երիտասարդ, 25-24 տարեկան, ոչ, ինչ եք ասում, ինձ մետրոպոլիտենն է սպասում, բայց փառք Աստծո համեստությունս ներեց և ես մնացի թատրոնում և շնորհիվ այդ թատրոնի, Բրաունշվայգի շտաց թեատը, ես հավաքեցի մեծ ռեպերտուար, երգեցի շատ գեղեցիկ դերեր, որից հետո արդեն նաև ընթացքում դուրս եկա ուրիշ երկրներ հյուրախաղերով և շատ գեղեցիկ բեմերում երգեցի։ Եվրոպական բեմում Լիանա Ալեքսանյանի դեբյուտը կայացավ 2005 թվականին։ Նա հանդես էր եկել Օսլոյի օպերային թատրոնում։ Նույն թվականին նույն հաջողությամբ ներկայացավ Լինցի օպերայում, իսկ ավելի ուշ Վիեննայի Վոլսկոպերում։ Նա երգել է Գերմանիայի բոլոր հեղինակավոր բեմերում, սկսել էր Բրաունշվեյհում, 2009-ին կայացավ նրա դեբյուտը Համբուրգի թատրոնում, 2010-ին Էսսենի թատրոնում երգելու հրավեր ստացավ, Մադամ Բատերֆլայ էր ներկայացրել Քյոլնում, աշխատել է Բեռլինի, Մյունհենի, Շտուտհարդի, Ռոստոկի, Դյուսելդորֆի օպերային թատրոններում, 2016-ին Միլանի Լասկալայում երգելու պատիվ է ունեցել, ներկայացնելով մաեստրո Ռիկարդո Շայլիի բեմադրությունը։ Հաջողությամբ հանդես է եկել Վալենսիայում ու Սոֆիայում, շրջագայել է նաև Եվրոպայից դուրս, նրան բուրըն ծափահարել են Բուենոս Այրեսի, Շանհայի, Սեուլի երաժշտասերները։ Մեր հայրենակցուհին համագործակցել է Գերմանիայի ռադիոյի ֆիլարմոնիկ նվագախմբի ու Դուբրովնիկի սիմֆոնիկ նվագախմբի հետ։ Լիանա Ալեքսանյանը ամենաշատը հայտնի է Մադամ Բատերֆլայի դերով, Ջակոմո Պուչինիի համանուն օպերան նա ներկայացրել է աշխարհի 3 մայր ցամաքներում, նույն վստահությամբ է մարմնավորել Վիոլետային Տրավիատայում, Ջիլդային Ռիգոլետոյում, Միմիին Բոհեմայում, Դեզդեմոնային Օթելոյում, Տատյանային Իվգենի Անյեգինում, Միքայելային Կարմենում։
2000-ականներին տեղի ունեցավ շատ մի զարմանալի բան. Ազգությամբ հայ կամ հայաստանցի երաժիշտները կարողացան Եվրոպայում ինչ-որ ճեղքել, ինչ-որ մի պատնեշ եւ եվրոպական բազմաթիվ օպերային թատրոններում ունենք անուններ, որոնցով հնարավոր է հպարտանալ։ Օրինակ 70-ականներին, նույնիսկ 60-ականներին, երբ մշակույթի այսպես համար զարգանալու լավ հնարավորություններ կային, խորհրդային մեծ թատրոններում այդքան հայ երգիչներ չկային, որքան այսօր եվրոպական թատրոններում կան հայերը։ Ինչի շնորհիվ, ինչպես դա տեղի ունեցավ։ Ուղղակի երկրից դուրս գալու հնարավորությունը ավելի մեծ է, քան, ասենք, սովետական միության ժամանակահատվածում։ Չնայած ունենք մեծություններ, ինչպիսին են Գեղամը Գրիգորյան, իմ շատ սիրելի Հասմիկը Պապյան, Վարսեղը Թումանյան, հիմա հնարավորությունը ավելի մեծ է, բարիերներ չկան, իհարկե տաղանդնել։ Գիտեք, ես այնուամենայնիվ ուզում եմ համեմատել, հայ փոքր պետություն ենք, հա, 2.5-3 միլիոն բնակչություն ունեցող, եթե համեմատենք մյուս մեր պես փոքր երկրների հետ, այդ ձեզ ավելի հեշտ կլինի, հա, ինձ պարզապես օգնեք, կան այդքան հեռանկարային երգիչներ, որքան հայ։ Գիտեք, վրացիների մեջ էլ շատ կան, բայց մնացած երկրներում ոչ, մնացած շատ քիչ են։ Ես շատ, օրինակ, կուզենայի նշել, որ ունենք շատ բալերոններ երկրից դուրս ու երիտասարդներ, որոնք որ պարում են լավագույն օպերային թատրոնների բեմահարթակների վրա։ Գիտեք ինչ եմ նկատել, այ հայ բալերոնները դա հիմնականում տղաներ են, տղամարդիկ են, իսկ օպերային արվեստում հիմնականում կանայք են, աղջիկներ են, այդ ինչով կբացատրեք։ Անկեղծ ասած չգիտեմ, բալետի մեջ կանայք չեն հանդիպել ինձ, գուցե 1-2 հոգի, իսկ երգի, այո, օպերային արվեստում շատ են կանայք։ Եվ նաև նկատել եմ, որ հայ բալերոնները համախմբված են, աշխատում են եվրոպական, ամերիկյան, ասիական տարբեր թատրոններում, բայց համախմբված են եւ երբեմն նույնիսկ համատեղ ինչ-որ հանդես գալու հնարավորություններ են կարողանում գտնել։ Իսկ երգիչների դեպքում ինչպես է։ Մեզանից չէ կախված, թե իրար հետ միասին կերգենք, թե ոչ, բայց բախտ է վիճակվում ժամանակ առ ժամանակ իրար հետ ելույթ ունենալ, ուղղակի պատահականություն, օրինակ շատ սիրելի իմ մեցոսոպրանո Վարդուհի Աբրահամյանի հետ Համբուրգում Կարմեն ենք երգել, Տիգրանն էլ Մարտիրոսյան Համբուրգում է։ Ազգությամբ հայ օպերային երգիչներից շատերն են փայլում աշխարի անվանի բեմահարթակներում, նրանցից թերևս ամենահայտնին Մարիա Գուլեգինան է։ Նրա իսկական ազգանունն է Մեյթարջյան։ Լյուքսեմբուրգում բնակություն հաստատած Գուլեգինան համարվում է մոլորակի լավագույն դրամատիկ սոպրանոներից մեկը։ Նրա ելույթների ծրագրերը նախապես առնվազն 3 տարի առաջ են հաստատվում։ Ավստրիայում բնակվող հայտնի սոպրանո Հասմիկ Պապյանը երգել է այդպիսի աշխարհահռչակ վոկալիստների հետ, ինչպիսիք են Պլասիդո Դոմինգոն, Ռոբերտո Ալանյան, Ջուզեպե Ջակոմինին, Ելենա Աբրասցովան։ Հայազգի պրիման փայլել է Միլանի Լասկալայում, Նյու Յորքի Մետրոպոլիտենում, Մոսկվայի Բալշոյում, Փարիզի Բաստիլում։ Դբիլիսիում ծնված Աննա Կասյանը աշխատում է Ֆրանսիայում։ Նյու Յորքի, Վիենայի, Ցյուրիխի, Միլանի, Մադրիդի լավագույն բեմերում հանդես գալու հրավերներ է ստանում։ Օդեսայում ծնված ու այժմ Կիևում ստեղծագործող Սուսաննա Չախոյանի ձայնը կոլորատուրային սոպրանո է։ Նա Ուկրաինայի ազգային օպերային թատրոնի մեներգչուհի է, Ուկրաինայի վաստակավոր արտիստ։ Լատվիայում է ապրում օպերային արվեստի նոր աստղ Հասմիկ Գրիգորյանը։ Նա մեծանուն տենոր Գեղամ Գրիգորյանի դուստրն է։ 2019 թվականի մայիսին մեր հայրենակցուհին արժանացել է International Opera Awards մրցանակի, որը համեմատում են օպերային արվեստի Օսկարի հետ։
Սոպրանո Քրիստինա Մխիթարյանը բազմաթիվ միջազգային վոկալ մրցույթների դափնեկիր է, մի շարք հեղինակավոր եվրոպական օպերային թատրոնների հրավիրյալ մենակատար։ Մեծ հաջողությամբ հանդես է եկել Մոսկվայի Բալշոյում, Լոնդոնի Covent Garden-ում, Դանիայի թագավորական օպերայում, Բեռլինի, Բոննի, Բարսելոնայի, Օսլոյի, Սիդնեյի օպերային թատրոններում։ Եվ նաև ինձ միշտ զարմացրել է օպերային երգիչների մոտ օտար լեզուներ ընկալելու և տիրապետելու իրենց հատուկ տաղանդին։ Դուք քանի լեզու գիտեք։ 5 Als Aida und bis jetzt ist sehr schön gelaufen, weil die Atmosphäre ist ganz schön und Direttore d'orchestra è una bella storia di amore e l'odio bonzo già del mio danno tutti contenti. Ինչպես եք կարողանում տենց հեշտ սովորել։ Չգիտեմ, գուցե, քանի որ մեր լսողականը շատ զարգացած է, նույնպես ինչպես ենք կարողանում 3 ժամանոց օպերան օրինակ անգիր կարողանալ, չէ, երգել։ Իհարկե վախերից է, երազներից, որ երբեմն զարթնում ես, որ երազիդ գալիս է, թե դու կանգնած ես բեմի վրա, իսկ պարտիան չգիտես, օպերան չգիտես։ Այստեղ սուֆլերը չի օգնի։ Ոչ։ Հետո մտածում ես, ինչի եմ համաձայնվել, բայց դե։ Լյանա, այ ասացիք, որ սկզբում ձեզ պատկերացնում էիք էստրադային և ջազային երգչուհու դերում, իսկ այսօրական ձեզ կենցաղում ինչ երաժշտություն եք լսում, երբ մեքենա եք վարում, ինչ երաժշտություն եք միացնում։ Ջազ։ Իսկ երգում եք ջազ։ Այո, ներկա պահիս հետաքրքիր պրոյեկտի մեջ եմ ներգրաված մի հայ կոմպոզիտորի հետ, ջազ դաշնակար կոմպոզիտորի հետ, Կարեն Ասատրյան, որը որ Ավստրիայում է գործում, փորձում ենք մի ձայնասկավարակ ձայնագրել, տեսնենք շատ գեղեցիկ երգերով։ Իսկ հայկական երգեր, հայկական երաժշտությունն ազգային երբևէ կատարել եք։ Երգել եմ Անուշ օպերան, Կոմիտասի իհարկե կատարում եմ, շատ եմ սիրում Կանաչյանի օրորը։ Դուք օգտվում եք ձեր էթնիկ ծագման մասին խոսելու առիթից։ Անպատճառ։ Իմ բիոգրաֆիայում երբևիցե չի գրվել գերմանաբնակ, այլ միշտ նշվում է հայ սոպրանո։ Իսկ հիմա հայրենիքի հետ ձեր կապը ինչպիսին է։ Հոյակապ։ Հաճախ է հաջողվում լինել։ Այո, անընդհատ մտքումս է միգուցե տեղափոխվեմ, միգուցե վերադառնամ հայրենիք։ Ունեք այդպեսի միտք։ Այո։ Դե ժամանակակից թափանցիկ աշխարհ այդ հնարավորությունը տալիս է ապրել մի տեղ, հանդես գալ մեկ այլ երկրում։ Դե վերջերս կապված ավիաուղիների հետ հնարավորությունը ավելի է հեշտացել, կարելի է։ Դե մնում է հուսալ, որ այս պանդեմիան արագ կավարտվի և եվրոպական ամենահեղինակավոր թատերաբեմերից մենք դեռ հաճույքով կվայելենք Լիանա Ալեքսանյանի ձայնը։ Շնորհակալ եմ, Լիանա։ Ես եմ շնորհակալ։ Ավանդական նվեր ունեմ, սա 15 տարվա արցախյան կոնյակ է, որը ՄԱԴԱՏՎ ընկերությունը հատուկ արտադրել է մեր այս հաղորդաշարի հերոսների համար, ընդամենը 100 օրինակով է արտադրված, այս մեկը 90-րդն է։ Մի հաջող պրեմիերա նշեք սրանով։ Շատ շնորհակալություն, շնորհակալ եմ։